Ադրբեջանական զինուժն արևելյան ուղությամբ հրետանային միջոցներ և ԱԹՍ-ներ է կիրառել, կա 3 վիրավոր, պաշտպանության նախարարությունը հայտնում է։ Ըստ պաշտպանության նախարարության հայտարարության, հունվարի 11-ին ժամը 17:30-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները վերսկսել են կրակը հայ-ադրբեջանականի սահմանի արևելյան ուղությամբ տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ, օգտագործելով նաև հրետանային միջոցներ և անօթաչու թռչող սարքեր։ Հայկական կողմը դիմել է համարժեք գործողությունների, ժամը 18:30-ի դրությամբ փոխհրաձգությունը շարունակվում է, այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից։ Հայկական կողմի կորուստների մասին տվյալները ճշտվում են, այս պահին հայտնի է 3 վիրավորի մասին։ Իրադրության զարգացումների վերաբերյալ պաշտպանության նախարարությունը պարբերաբար հանդես կգա հաղորդագրություններով, կոչ են կանում հետևել միայն պաշտոնական լրահոսին և զերծ մնալ ապատեղեկատվություն տարածելուց։ Նիկոլ Փաշինյանի դեմ հայցով Քոչարյանը պահանջում է հերքել մարտի 1-ի գործի բացահայտված ճշմարտության առանցքային դրույթն, այն է, որ 2008 թվականի իշխանությունները բանակը այո հանել են սեփական ժողովրդի դեմ, Փաշինյանի խոսքը։ Այսօր հունվարի 10-ին Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանում ընդանում է ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն ընդդեմ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական հայցով դատական նիստը։ Դատական նիստին ներկային հայցվորի և պատասխանողի ներկայացուցիչները Ռոբերտ Քոչարյանի փաստաբան Հայկ Ալումյանը և ՀՀ վարչապետի ներկայացուցիչ Դավիթ Հունանյանը։ Դատական նիստը լուսաբանվում էր ԶԼՄ-ների կողմից, սակայն պատասխանողի ներկայացուցիչ Դավիթ Հունանյանն առարկեց ԶԼՄ-ների կողմից դատական նիստի լուսաբանումը, նկատի ունենալով, որ քաղաքացիական դատավարության օրենսգրքի 144-րդ հոդվածի 9-րդ մասի համաձայն դատարանի թույլտվությունը պայմանավորված է բացառությամբ գործին մասնակցող կողմերի հայտնված համաձայնությամբ, հետևաբար դատարանը չի կարող թույլատրել ԶԼՄ-ներին տեսագրել նիստը, ասաց դատավոր Սերգեյ Սահակյանն ու հավելեց, որ դատական նիստը դռնբաց է և լրագրողները կարող են նստել նիստերի դահլիճում և միայն ձայնագրել, այլ ոչ թե տեսաձայնագրել։ Հիշեցնենք, որ Ռոբերտ Քոչարյանի փաստաբան Հայկ Ալումյանը ընդդեմ Նիկոլ Փաշինյանի և Հայաստանի Հանրապետության քաղհայց է ներկայացրել դատարան։ Նիկոլ Փաշինյանի կողմից 2021 թվականի մարտի 1-ի հանրահավաքի ժամանակ Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ հնչեցված արտահայտությունները հրապարակայինորեն հերքելուն պարտավորեցնելու զրպարտությամբ հայցվորին պատճառված ոչ նյութական վնասի հատուցման պահանջով։ Նշենք, որ հայցվոր կողմն իր հայցադիմումով պահանջել է հերքել Նիկոլ Փաշինյանի կողմից արված ներքոնշյալ հայտարարությունը և հոգուտ Քոչարյանի բռնագանձել 2 միլիոն ՀՀ դրամ։ 2008 թվականի մարտի 1-ն ահա ժողովրդի իշխանության համար մղվող այդ պայքարի մի կարևոր հանգրվանն էր։ 2008 թվականի մարտի 1-ին Հայաստանի այն ժամանակվա կառավարողները բանակը հանելով ժողովրդի դեմ Հայաստանի քաղաքացիներին գնդակահարելու որոշում կայացրեցին։ Շատ կարևոր է արձանագրել, որ այս գործով մարտի 1-ի գործով կան մեղադրվող անձինք, որոնք այսօր կանգնած են դատարանի առաջ, ու պիտի այո արձանագրեմ, որ մարտի 1-ի գործը ըստ էության իմ գնահատման բացահայտված է։ Շատերը հարց են տալիս, թե ինչպես կարելի է բացահայտված համարել մարտի 1-ի գործը, երբ սպանությունները բացահայտված չեն։ Իմ կարծիքն ու անձնական գնահատականն այն է, որ ճիշտ է, կրակողները բացահայտված չեն, բայց սպանությունները, այն ֆոնը, որում դա տեղի է ունեցել, բացահայտված է, և դա կարծում եմ հանրությանն ակնհայտ կերևա գործի դատաքննության ընթացքում։ Այս հանգամանքները պատշաճ իրավական գործընթացների շրջանակում պետք է ուսումնասիրվեն և գնահատվեն դատարանի կողմից։ Այս համոզմունքն է պատճառը, որ հնարավոր և անհնար միջոցները մարտի 1-ի գործով մեղադրվող անձանց պաշտպանական թիմի կողմից գործադրվում են, որ դատավարությունն անընդհատ ձգձգվի ունենալով միայն և միայն մեկ նպատակ, որպեսի գործի ապացույցները չհետազոտվեն, այսինքն չբացահայտվեն, հրապարակային չդառնան բազմաթիվ ներբություններ և ճշմարտություններ։ Նրանք ակնհայտորեն ժամանակ են ձգում, իսկ ինչի համար են ձգում այդ ժամանակը, որովհետև ոմանք հույս ունեն, ինչպես նախկինում բռնազավթել են ժողովրդին պատկանող իշխանությունը, հիմա էլ հույս ունեն, որ այդ բռնազավթմանը կհասնեն, բայց մեր ասելիքը կրկին և կրկին շարունակում է մնալ նույնը։ Իսկ մարտի 1-ի գործի բացահայտված ճշմարտության առանցքային դրույթն այն է, որ 2008 թվականի իշխանությունները բանակը այո հանել են սեփական ժողովրդի դեմ, բանակն օգտագործել են սեփական ժողովրդի կամ արտահայտումը թույլ չտալու համար, և այս համատեքստում է, որ տեղի են ունեցել սպանություններ։ Ինչպես բազմիցս ասել եմ, սպանությունների հեղինակները կոնկրետ անուն ազգանունով մարդկանց չեմ թիրախավորել, այլ թիրախավորել եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, որ նա չունենա մտքով անգամ չանցնի իշխանություն ունենալ Հայաստանի Հանրապետությունում, իսկ սպանություններ կատարողները մինչև օրս բացահայտված չեն, նաև այն պատճառով, որ հենց մարտի 1-ի իրադարձություններից անմիջապես հետո քնչական մարմինները դեպքի վայրից հավաքել են կրակված պարկուչներ և դրանք փոխարինել այլ տեղերում այլ անձանց կողմից կրակված փամփուշտներով, պարկուչներով, այսինքն այն ժամանակ գործող իշխանությունը ինքը հոգ է տարել, որ սպանությունների և այլ ապօրինի գործողությունների պոտենցիալ ապացույցներն անհետանան, ոչնչանան։ Ինչու՞, այս հարցերի պատասխանները թերևս կստանանք մարտի 1-ի գործով դատաքննության փուլում, այս պատճառով է, որ ամեն ինչ արվում է այդ փուլը ձգձգելու համար։
Այս ամենն ասում եմ ոչ միայն օրվա խորհուրդն ընդգծելու համար, բայց ուզում եմ ասել, որ այդ նույն մարդիկ բացարձակապես նույն մարդիկ այսօր էլ փորձեն անում բանակը հանել ժողովրդի և ժողովրդի կողմից ընտրված օրինական իշխանության և կառավարության դեմ, և զինված ուժերի գլխավոր շտաբի հայտարարությունն այլ կերպ պարզապես չեմ կարող գնահատել։ Ուզում եմ ասել, առանց սեթևաթանկների գլխավոր շտաբի հայտարարությունը, այդ թվում 2008 թվականի իշխող շրջանակների կողմից զինվորականների վրա ազդեցություն գործադրելու արդյունք է։ Սա, ուզում եմ ասել, առանց սեթևաթանկների, սա ոչ թե կռահում է, այլ կոնկրետ հիմնավորված հանգամանք, հանրահավաքի ժամանակ ասել էր Նիկոլ Փաշինյանը։ Սրտի նոպայով հոսպիտալացվել է Վիտալի Բալասանյանը։ Newspress.am-ի տեղեկություններով հունվարի 9-ին սրտի նոպայով հոսպիտալացվել է Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը։ Նրան սրտի անբավարար աշխատանքով Արցախից Երևան են տեղափոխել։ Մեր տեղեկություններով Վիտալի Բալասանյանին ստենդավորել են։ Այժմ նա գտնվում է Էրեբունի բժշկական կենտրոնում։ Դավիթ Տոնոյանի, Արտակ Դավթյանի և ևս 5 անձի գործն ուղարկվել է դատարան։ ՀՀ Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի, ԶՈՒ ԳՇՊ-ի Արտակ Դավթյանի, ԳՇ նախկին պետ Ստեփան Գալստյանի և ևս 4 անձի գործն ուղարկվել է դատարան, այս մասին տեղեկացնում է ՀՀ գլխավոր դատախազությունը։ ՀՀ ԱԱՑ քննչական դեպարտամենտում քննված քրեական գործով կատարված նախաքննությամբ պարզվել է, որ ՀՀ ԶՈՒ և ՀՀ ՊՆ բարձրաստիճան պաշտոնատար անձինք, չարաշահելով իրենց պաշտոնյական դիրքը, Մոստոն Ինժիներինգ ընկերության սեփականատիրոջ հետ նախնական համաձայնությամբ Նեյտրոն Գամ և Բագավան ՓԲ ընկերությունների մասնավորեցումից ընկերության կողմից ՀՀ Պաշտպանության նախարարության հանդեպ ունեցած պարտավորությունը մարելու նպատակով 2018 թվականին ընկերությունից ընդունել են ձեռքեն բերել թվով 4232 հատ ժամկետնած տեխնիկական պահանջներին չհամապատասխանելու պատճառաբանությամբ նախկինում չընդունված և ՀՀ ՊՆ-ում պահեստավորված ռազմամթերքը։ Պարզվել է նաև, որ վերանշված անձինք ռազմամթերքի ձեռքբերման պայմանագրի կնքման համար առկա խոչընդոտները վերացնելու և իրենց գործողություններին օրինական տեսք տալու համար պայմանագրի մաս կազմող տեխնիկական բնութագիրը համապատասխանեցրել են փաստացի ՊՆ-ում ի պահ հանձնված ապրանքի տվյալ տեսակին, դրանում նշելով ռազմամթերքը գործարանային արկղերով ՀՀ ՊՆ զորամասի կենտրոնական պահեստ մատակարարելու վերաբերյալ իրականությանը չհամապատասխանող տվյալներ։ Ընդ որում, վերանշված ռազմամթերքը ձեռք է բերվել նույն խմբաքանակից ռազմամթերքի նախկինում ձեռքբերման արժեքից գրեթե կրկնակի թանկ գնով, կատարելով առանձնապես խոշոր չափերով 2,277,323,840 ՀՀ դրամին համարժեք, 4,655,200 ԱՄՆ դոլարին համարժեք հափշտակություն։ Նշված քրեական գործն ըստ մեղադրանքի Դավիթ Էդգարի Տոնոյանի ՀՀ քրեական օրենսգրքի 179-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետով, Արտակ Մաթևոսի Դավթյանի ՀՀ քրեական օրենսգրքի 375-րդ հոդվացի 3-րդ մասով, Ստեփան Ռոբերտի Գալստյանի ՀՀ քրեական օրենսգրքի 375-րդ հոդվացի 3-րդ մասի եւ 314-րդ հոդվացի առաջին մասով, Ավետիկ Վալոդիայի Մուրադյանի ՀՀ քրեական օրենսգրքի 375-րդ հոդվացի 3-րդ մասով եւ 314-րդ հոդվացի առաջին մասով, Վլադիմիր Արտաշի Բաբայանի ՀՀ քրեական օրենսգրքի 375-րդ հոդվացի 3-րդ մասով եւ 314-րդ հոդվացի առաջին մասով, Արտյոմ Եգորի Համբարյանի ՀՀ քրեական օրենսգրքի 375-րդ հոդվացի 3-րդ մասով եւ 314-րդ հոդվացի առաջին մասով, Դավիթ Վարազդատի Գալստյանի ՀՀ քրեական օրենսգրքի 178-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետով եւ 325-րդ հոդվացի առաջին մասով, 2022 թվականի հունվարի 7-ին ըստ էության քննելու համար հաստատված մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է Երևան քաղաքի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարան։